Քիչ առաջ այս ամբիոնից Ազգային ժողովի պատգամավոր Վահագն Ալեքսանյանը մի սահմռկեցուցիչ, իմ տպավորությամբ, տեսանյութ վերահրապարակեց, որը չեմ կարծում, որ մեր հասարակության մեջ կամ առհասարակ բանական որևէ մարդու մոտ չի կարող զայրույթ չառաջացնել։ Չեմ կարծում, որ մեր հասարակության մեջ կարող է գտնվել թեկուզ մեկ մարդ, ով որ արդարացնի մարդու նկատմամբ նման վերաբերմունք, անկախ դրանից, թե դա երբ է եղել եւ ում կողմից է իրականացվել։ Բայց, ինչպես հասկացա, այդ իրադարձությունը, այդ զարհուրելի տեսարանը, իրողությունը եղել էր 2000 թվականին։ Դրանից հետո ես մտքով տեղափոխվեցի 2008 թվական, Ազատության հրապարակ, որտեղ լսվում էր հետևյալ բացականչությունը. «Մանվել, Մանվել, Մանվել, Գագիկ, Գագիկ, Գագիկ»։ Մանվելը, ում որ վանկարկում էին 2008 թվականին, այդ թվում այդ հանրահավաքների հիմնական մոդերատոր Նիկոլ Փաշինյանը, նույն այդ Մանվել Գրիգորյանն էր, ում վերաբերվում է 2000 թվականի այս տեսանյութը։ Գագիկ Մելքոնյանը, ում անունը նույնպես հնչում էր այդ հանրահավաքին, նախորդ գումարման Ազգային ժողովում ձեր խմբակցության պատգամավոր էր։ Թե ինչ անցյալ ունի նա, ինչի հետ է կապված այդ անցյալը,